Բարև ձեզ, սիրելի ժողովուրդ, ես Նարեկն եմ և ես նոր սկսում եմ վիդեոներ գցել YouTube, սա իմ էջն է, բաժանորդագրվեք և լայք դրեք ալիքին։ Այսօր մենք նկարում ենք մեկ բլոկ չելենջ, տեսեմ ինչքան կապրեմ, ի դեպ ով ինձ իմացավ, հը։ Եթե չգիտեք ես ով եմ, մտեք Սուրեն Կինգ էջը, ես այնտեղ կամ, դուք ինձ կտեսնեք և այլն։ Դե ինչ, սկսեցինք։ Так, ինչպես տեսնում եք, ժողովուրդ, չգիտեմ որը պիտի ջարդեմ, երկու հատ բլոկ կա, չգիտեմ ինչի հայտնվե։ Եկեք էս փեյտը ջարդենք, ինձ թվում է էս է, որտեվ խոտ չի լինի սկզբից։ Եվ... Ոյ, էս չէր, երևի էս է։ Ագամ, ժողովուրդ, երևի պիտի կայնեի էնտեղ ջարդեի։ Ոյ, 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 մոտս բլոկ կա։ Ես որտեղ եմ։ Վայ, ժողովուրդ, կայնած եմ, չեմ էլ տենում։ Ճիշտ էր էլի դրած, այս սենց անենք ու այսպես ջարդենք։ Հող, սա հող ա էլի։ Դե սկզբի մասերը մի քիչ դժվար ա։ Օհո, արդեն մտնեց։ Չէի սպասում։ 5, 6, 7, 8, օպա, արդեն փետ կա։ Տկ, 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 էլի փետ։ Եկեք այստեղ դնենք, որ հարմար լինի ջարդելը։ Տեսես, սունդուկ կլինի, ժողովուրդ։ Ի դեպ, եթե ուզում եք, որ ես ու Սուրենը և իմ եղբայրը, Ալայրի անունը, ուզում եք, եթե միասին ինչ-որ վիդեոներ գցենք, օրինակ Minecraft, Brawl Stars, Roblox, այդպիսի խաղեր, ապա այս վիդեոն թող հավաքի 15 լայք, և մենք կմտածենք, ոչ թե կմտածենք, այլ հաստատ կանենք այդ ձեր մեր հարցը։ Դդում, էլի փայտ, խոտ, խոտ, խոտ։ Ինձ սունդուկի պահն ա, ժողովուրդ, հետաքրքիր ինչ կարա լինի։ Որ սենց նայում եմ, ոնց որ նույն բաները անընդհատ ընկելի, չէ՞, նայեք ինվենտարս։ Խոտ փեդեր, խոտ փեդեր, մենակ դդումներ ուրիշ։ Լավ, դե մի բան ուրիշ տվեք, ժողովուրդ։ Ի դեպ, կոմենտներում դրեք պլյուս և մանուշակագույն սրտիկ, եթե գիտեք ինչ է Squid Game-ը։ Իմ ամենասիրելի սերիալներից մեկն է, ժողովուրդ։ Անկեղծ իմ դուրը շատ ա եկել, մանավանդ 456-ը։ Լավ, չանդրադառնանք։ Իսկ մենք շարունակել ջարդել։ Դե ինչ, հենց հավաքենք 64 հող։ Վերջ, եկեք արդեն մի հատ տարածքը լավ մեծացնենք։ Так։ Դրա համար սա կտևի մեկ վայրկյան, իսկ իմ համար չգիտեմ։ Ինչպես տեսնում եք, արդեն այսպիսի տարածք ունեմ, եկեք դդումը մի տեղ դնենք, օրինակ այստեղ։ Ի դեպ, հին վերսիաներում Minecraft-ի դդումի վրա անպայման կար էլ Halloween-ի դդումի դեմքը, իսկ այստեղ չկա։ Չգիտեմ ինչ է, բայց միշտ ես երբ տենում էի հին վերսիաներում, միշտ դեմք էր Halloween-ի։ Դե երբ են գնալու այդ սունդուկը։ 1, 2, 3, 4, գոնե փետ։ Ի դեպ, եթե այդ Squid Game-ը դուք նայել եք, ասեք, թե ով է ձեր ամենասիրելի խաղացողը այդտեղից։ Չգիտեմ, ես 456-ին եմ սիրում, 222-ին էլ եմ շատ սիրում։ Դե մնացածին էլ եմ սիրում, բայց խո հերթով չեմ ասալու։ Տարիներ կտևի, լուրջ եմ արդեն ասում, ժողովուրդ։ Դե ինչքան հող ա։ Ինչքան հող ինչի՞ց ա պետք։ Ի դեպ այս հաջորդ один բլոկը, այս մի բլոկը էլի, ես կնկարեմ իմ ընկերոջ Սուրենի հետ, դուք իրան դեռ երևի արդեն երևի գիտեք։ Ասաց, օ, ոչխար, ու վերջապես ինչ որ նորույթ։ Так։ Ոչխար ջան, խնդրում եմ չխանգարես։ Տեսեք էլ ինչ եմ ես սպասում։ Անդրադառնանք դրան։ Եվ դու, ոչխար ասեցի, մի խանգարդի։ Ասում որ ինչ որ բաներից էլի է, որ անընդհատ խանգարում են գործդ։ Հա, ուզում էի ասեի, երկրորդ մաս կարամ նկարեմ մեկ բլոկի Սուրենի հետ և եղբորս հետ, ավելի զվարճալի և ավելի հետաքրքիր մեկը լինի։ Так, այս սենց մութել է մի հատ լույս։ Այսի ուրիշ բան, այսի եղավ հայերեն, այսպես ասեմ։ Ի դեպ, նաև հին վերսիաներում ոնց որ կամ նոր են ավելացրել, փայտը ավելի դանդաղ ու երկար էր քանդվում, մինչև բան, նայեք ինչ արագ է։ Կամ թե ինձ ա թվում, չեմ հասկանում։ Так, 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 երրորդ դդումն է, թե ինչից է պետք, չեմ հասկանում։ Ժողովուրդ, ո՞ւր են սունդուկները։ Հիմա շատ էր գնում, հիմա անհայտ կորել ա, չեմ հասկանում։ Մենակ հող քար է, հող քար է։ Դաժե քար չի տալի, ճիշտ է։ Ժողովուրդ, նոր բագ եղավ, ոնց որ այս իրը, այս բլոկը, ոնց որ էդօր է ոչխարի մոտ։ Սունդուկ, так, ժողովուրդ, հələ եկեք փորձենք գուշակենք ինչ կարա լինի։ Այն ինչը մեր համար անիմաստ է։ Օյսի լավ պետք, էս կարանք ստեղ ծառեր աճացնենք, բայց գիտեք, չէ, մի անգամ սենց խաղում էի, էս ծառերը աճեցին, ինձ բրդեցին ընկա, մոտս գիտեք ինչքան վեճ կար։ Так։ Դե ես ապրում ես, ոչխարը ինչ է անում։ Так, այսի արդեն ինձ գերկա, լիքը փայտ ունեմ, մի վայրկյան, հələ ժողովուրդ։ Հա, բրացել եմ ձևերը արդեն։ Так, սկզբից ինչ իմ հիշելով սարքում եմ վերստակ։ Так, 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 так։ Դեք այդ տարածքը էլի մեծ, այստեղ կլինի դդումները։ Այստեղ երեք հատ ա, չէ՞։ Այստեղ իրեր, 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 և այլն։ Так, ոչխար, ես քեզ կսպանեմ արդեն։ Օպա, դդումների շարան։ Ի դեպ, այս ծառի սումը ստեղ չի աճի։ Տենց որ կդնենք ստեղ։ Էլ ինչ է այդ սունդուկից ջուր, ջուրը լավ պետք է։ Գոնե կարող է մեռելուց ինձ Չէ, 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 ժողովուրդ, լուրջ եմ ասում, չէի ուզում ստեղ դնեի, մատս կպա։ Ֆուխ։ Ուզում էի քանդեի, ավելի ճիշտ ուզում էի այստեղ вообще դնեի, բայց դե եկեք սենց մի հատ անենք էլի։ Ի դեպ, ես կարամ բեսկանաչնի այդ булыжник սարքեմ։ Ա, մոռացել։ Ի դեպ, դուք գիտեք Կամպոտին։ Minecraft է խաղում ինքը։ Էլ ինչ էի ուզում անել, հա, հիշեցի, մեկ վայրկյան, ուր դրեցի։ Ոյ, չեմ էլ դրել։ Անջատված եմ լրիվ։ Մեկ վայրկյան։ Ահա, ես իմ համար սարքեցի կիրկա և տապոր, որպեսզի լինի ավելի հեշտ և ավելի հարմար։ Դե ինչ, առաջին Երկրորդ քարը, երրորդ քարը, չորրորդ քարը։ Իդեպ, այս քարից բացի ինչ-որ ուրիշ գույնի քարեր էլ ան գնում։ Ճիշտ ասեմ, ոնց որ Օրա ժողովուրդ։ Լուրջ եմ ասում, հին վերսիաներում էսի շատ դանդաղ էր ջարդվում։ Հիմա ինչքան է արագ ա ջարդվում, նայեք։ Օրա։ Բայց էս խի։ Լավ, զոլտան ինչ սա է մեկա պետք։ Ալմազն է ինձ պետք։ Ես մեկ է չեմ սիրում այն պահը, որ Էս ինչ ջարդեցի։ Որ ալմազը հայտնվում ու ես չունեմ այդ կերկա, որ կանամ ջարդեմ։ Մենակ թե ալմազ չընկնի, խնդրում եմ։ Քար, քար, քար։ Ժողովուրդ, ճիշտ չեմ ասում։ Էս կիրկան սկսել է շատ արագ ջարդվել։ Ստոպ, ստոպ, ստոպ։ Ես էսի անգամ 100% չթվաց ինձ։ Դե դու ինչ ես է։ Որովհետև ես ինչ-որ սև բլոկ եմ ջարդում, չի գալի։ Ու բաններ, էլ իսուշիցելին գիտեք, Վարդենին, լավ, սենց ասեմ։ Այ դրա բլոկը ոնց որ լիներ։ Տեք, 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 տեք։ Գոնե էս մի րոպե մի հատ մատիկ ա սարքեմ, ժողովուրդ։ Ոյ, սուրեմ էդ տակ։ Ահա, այսպես, և նայեք, ոչխար, խնդրում եմ, մի խանգարի։ Սուր էլ մեր ընկերներից լինել, չէ՞, ճիշտ չեմ ասում, բոլորը ունեք այդպիսի մի հիասքանչ ընկեր, այսպես ասեմ, որոնք միշտ հարաբում են, ինչ-որ չգիտեմ ինչեր են անում, ի դեպ ես սիրում եմ այսպիսի գործ, հիասքանչ, այսպես։ Ահա, հիմա կշարունակենք մեր գործը։ Կմիացնեմ այն ժամանակ, երբ որ ինչ-որ լավ բան ընկնի, ժողովուրդ։ Էլի ինկավ էս զոլոտան, որ ես չեմ կարող ջարդեմ։ Րոպե, ինչ է, ինչ, ինչ, որ ես նայում ես ինձ, որ ինչ։ Շուրջ, ի դեպ, դուք էս ոչխարի դեմքը ուսումնասիրել եք։ Իրականում ինքը քիչ չունի։ Այ, էս ինչ ա, գնա, փոխացի։ Դե ինչ, շարունակենք մեր գործը։ Տակ, տակ, տակ։ Օխ, մոռացել եմ քանդել։ Սա ինչի չի քանդվում։ Օխ, ժողովուրդ, էս ինչ ա։ Ուպս, սխալվել։ Ինչ բան կար։ Ոչինչ։ Դե, քանդենք։ Ժողովուրդ, կիրկաս քանդվեց, ջարդվեց։ Համար կսարքենք նորը։ Էլ չտանջվում, միանգամից այստեղից սարքեմ։ Так, դե ինչ, շարունակենք։ Էլի զոլոտան գա, բայց չգիտեմ կամ էս քարից կիրկավ կգա, թե չէ։ Չէ, ժողովուրդ, չեկավ։ Իզուր։ Հելա, էլի։ Քանդվի, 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 քանդվի։ Օպա, չհասցրեցի արդեն տեսախցիկը միացնել, արդեն մեզի ևս մեկ ընկեր առաջացավ, այսպես ասեմ։ Որ կորավ գորտ։ Ի դեպ, էսի կարա շատ շուտ մեռնի։ Կողը թռնի ու այստեղից, ուի, թռնի։ Որը ես շատ չէի ուզի, դե ոչխարին միամիտ սպանեցի։ Ինչի սիրուն է Լուսինը, ի դեպ իրական կյանքում լավ Իլա դու եկար ստեղ։ Խնդրեմ, էն կողմ, դու ջուր էիր, չէ՞։ Ո, ջուրը ձեր այդ։ Քանդենք, քանդենք, գործը։ Հեսա, տեսեք, աղիսի ինձ հաստատ չթվաց։ Խեծ անդադար, որ այս գորտան գնում ա։ Դե, երբ եմ գնալու երրորդ փուլ, արդեն հոգնեցի։ Так, մի հատ լույս եղի։ Ժողովուրդ, էս քարացքի վախեցա։ Այս քարից կիրկան էլ ա սկսել արագ խորդվել, լուրջ եմ ասում։ Так, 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 так։ Օպա, մեզ միացավ ևս մեկ ոչխար, նրանից հետո բզոնը տա, ինչ որ նշան է սա, արդյոք։ Հա։ Այս գորտից արդեն սկսեցի վախենալ, այս տարօրինակ շարժումներ է անում։ Մեզ ոչխարը։ Էս է գիտեմ ինչ որ թազա կենդանի է հայտնվեց։ Ասում եմ թազա կենդանի հայտնվեց և նայեց ինձ, դե ինչ, հետևով ինձ նայել։ Գոնե ժողովուրդ, լուշադիր սրա քթին նայեք, սուրեն կենդանին է լևորեթում բան անում է, էն դրակոնի մոտ որ եթում ենք այդ պորտալի, այն կռիսները ոնց որ այդի լինի քիթը, դրանց դեմքը ավելի ճիշտ։ Ես ուզում եմ այդ սև վլոգը ձեզ մի հատ ցույց տամ։ Չի ուզում գցեի, բայ բայ։ Ոյ, ոյ։ Լավ, ինձ երրորդ կենդանին։ Հեսա, գոնե։ Քարից կիրկան է ջարդվեց, ժողովուրդ։ Պիտի սարքենք նորը։ Երկու հատ լավ։ Չէ։ Ուխ։ Ժողովուրդ, այն ինձ թվաց, թե գորտը ընկավ։ Լավ, այս ջուրը կոր։ Ես ապուշ գորտը թռավ ընկավ։ Ես հետևից գնացի։ Գոնե ջրի մեջ մտներ հետ կոր։ Է, գորտին սիրել էի, հազիվ։ Գոնե ջարդենք։ Ժողովուրդ, սնդուկ հայտնվեց։ Այո, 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 տեսնես ինչ է մեջը։ Տկ, տկ։ Ձեռ եք առնում։ Չէ, դուք լուրջ ձեռ եք առնում, հա։ Էս ոսկորը։ Իմիջին ապե։ Չեմ հասկանում։ Այս խաղը ոնց որ ինձ ձեռ առնի, լուրջ եմ ասում արդեն։ Էլի քար, սկի չգրեց level 3։ Երրորդ փուլ հələ չեմ գնացել, այսինքն։ Այսինքն կա հələ ժողովուրդ։ Ես այնքան րոպե վիդեոն արդեն կավարտենք, որտեվ արդեն բարի գալուստ ընտանիք, ինչ ասեմ։ Եղե այն ոչխարները։ Էս ինչ է։ Օպա, էս երբ աճեց չտեսա։ Ո՞վ է էսի աճեց, դրա վրա ձեն եկավ։ Կամ է հաջորդ օրովին։ Չէ, որ հաջորդ գնայ, ալմազներ արդեն կլիներ, քար չէր լինի։ Ինչ է, ինչ է, ինչ է սա պարում։ Պապուշ է նորը։ Շուտ ծառ հայտնվեց հիմա էլ։ Էլ ես երկար շատված, բայց ոչինչ, Դրանհետև ես սարքել եմ ևս մեկ հատ։ Եվ առաջինը անիմաստ ստացվեց, ես դաժե կասեի։ Որ այս կենդանիները ոնց որ մի բան ուզենան ասեն։ Կամ մի բան ուզենան։ Եկե որ մտնում եմ քիթս ու դա։ Երկու անգամ եղավ։ Նա, երրորդ։ Այս անգամ դանդաղ ջարդեմ, որ կհասնեմ, տեսնենք։ Չէ, սրանք ձեռ են առնում։ Արա, էգ, կոմեկ։ Ժողովուրդ, հասցրեցի, փաստորեն էս ես բլոկ, նա ժողովու, կներես, ժողովուրդ, դե, դուք ձեռ եք առնում, այսքան տանջվարի, որ կնասենք, վայ, միամիտ եղավ, Վարձ, ոսկորը գումեսի սարքեմ, բան անեմ։ Так, դրա որն է ամենաշատ հասե։ Լեյան գնա կովիկ։ Էս, էս, աճեց։ Ոյ, երևի ոյ, всё, հիմա մնացածը։ Ա, իդեպ, եկեք էսի քանդենք, բայց մի հատ չընկնի, չընկնի, ասեցի։ Հոպ, հոպ, մի րոպե։ Վայ, Յա։ Կը, դա։ Բայց ոչ էտե։ Մի հատ եկեք այս տարածքը մեծացնենք, արդեն ներվերս գնաց։ Ահա, հակին մեծացրի։ Սի։ Ոխեցա։ Սիսո, հեսա կեթամ ու էլ հետ չեմ կարա գամ։ Բայց ինչ, Աստված մեզ փրկում է կրկին ու կրկին։ Տա-տա-տա, այսպիսի բան, էլի մութ ընկավ, մի հատ լույս կրակում եմ լուսնին, մեկ, երկուս, երեք, և լուսինը դարձավ արև։ Դե ժողովուրդ, կամ մաս երկուսում ընկերոջս հետ կնկարեմ արդեն, կամ արդեն մենակ դու արդեն քո գլխի ժամանակն է, դե ինչ։ Ժողովուրդ ջան, շնորհակալ եմ, որ այս վիդեոն նայեցիք սկզբից մինչև վերջ, հավաքում ենք 15 լայք և լինում է այս վիդեոյի շարունակությունը։